30 մանուկների Անդերսենի հեքիաթներն են միավորել։ Քաղաքում տոնում են դանյացի վիպասան Հանս Քրիստիան Անդերսենի 212 ամյակը։ Նպատակն է զարգացնել ընթերցանությունը, սերմանել աճող սերնդի մեջ սերը դեպի գիրքը։ 212 տարի անցել Անդերսենի հեքիաթները մանուկների շուրթերին են։ Ալիսա Գրիգորյանն ասում է, որ 60 հեքիաթ գիտի և համոզված է, որ բոլոր մանուկները հենց այդքան հեքիաթ պետք է իմանան։ Մի օր մի ջանջ եկավ, չէր գտնում որտեղ քնի, ուզեց բանը ոչի վրա քնի, չէր կարողանում քնել, որտեղ ոչը հաշարժում էր ու խփում էր։ Հեքիաթների աշխարհը փոքրիկները բացահայտեցին հեքիաթագիր Մերի Սահակյանի հետ, նրանց հեքիաթների պաշարը մեկով էլ ավելացավ։ Մի անգամ մի մեծ ջանջ վերցրեց իր վեր մատը ներքնակն ու բացը և գնաց Իսուկի վրա ապրելու։ Ինչ լսեցին ու պատկերացրին, ասֆալտին հայտնվեց, ձյունե թագուց մինչև Անագետ օգուն զինվորը գրատան մայթին են անցորդների ուշադրության կենտրոնում։ Շակարացը նույն տպաննա և երագույնը։ Նույն տպանը նկարել եմ 8.5, որովհետև ես երկուսն էլ նկարել եմ, որովհետև երկուսն էլ եղել են Հայաստանում, իսկ ես շատ եմ սիրում իմ հայրենիքը։ Վերջում Դանիայի թագավորության պատպավոր հյուպատոսի նվերն է փոքրիկներին Անդերսենի հեքիաթների գրքերի տեսքով։ Վիտալի Գրիգորյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։